Բարև ձեզ սարգելի հեռուստատիտողներ, շանթ հեռուստաընկերությունն առաջարկում է հայկական ֆուտբոլային հնարավոր ամենափառահեղ երեկոներից մեկի մասն ու ուղեկիցը դառնալ հենց հիմա ու միասին Այա Սոֆիա կամ Սուրբ Սոֆիա մարզադաշտից հետևել կոնֆերենցիաների լիգայի 3-րդ փուլի ԱԷԿ Նոա պատասխան հանդիպման ընթացքին եւ ամեն ինչ կախված է հենց այսօրվա խաղից։ Իրականում հենց այդպես էլ կա, ձեր էկրաններին Նոայի մեկնարկային կազմն է, կազմերին կանդրադառնանք քիչ անց, նշեմ, որ Ռուի Մոտան, Նոայի գլխավոր մարզիչ, ընդամենը 1 փոփոխություն է կատարել մեկնարկային կազմում եւ այդ փոփոխությունն արդարացված է, արջևի գծում Գոնսալո Գրեգորիոն է խաղալու 8 համարի մարզաշապիկով եւ քանի որ նա այս մրցաշրջանում Նոայի լավագույն ռմբարկուն է, Եվրագավաթներում արդեն հասցրել է անցկացնել 5 հանդիպում, 5-ում էլ դարձել է գոլի հեղինակ։ Լռության դաթար, որից հետո մենք կշարունակենք մեր ռեպորտաժը։ Հավատալ, որ այսօր հաղթանակն ավելի քան ռեալ է Նոայի ֆուտբոլիստերին, բնականաբար ԱԵԿ ազգույնը տեղափոխվի լրացուցիչ ժամանակ։ Եվ այսպես սկսված է հանդիպումը, եկեք ծանոթանանք մրցող թիմը եւ համար 3 Ստավրոս Պիլիոս, միջին գծում համար 20 Պետրոս Մանտալոս, վտանգավոր էր այստեղ այդ մրցակցին։ Ինչ վերաբերում է, այստեղ սխալվում են Նոայի ֆուտբոլիստները, Արվան Չանչարևիչ խաղաց դուրս եկավ դարպասապահ մրցակցի ուղղությամբ, հարված դարպասին Չանչարևիչ, չի դարպասային հրապարակից, ստուգանային հրապարակից տեղափոխենք այն կողմ, բայց ինչ հաղթ եւ դուրս գա հաջորդ փուլ, եւս շատ գո եւ շնորհակալ կլինենք։ Փոխանցում ստուգանային հրապարակ այստեղ եղավ եւ ինչպիսի կոպիտ սխալներ են հիմա թույլ տալիս Նոայի պաշտպանները, եւ միայն այսպես շատ են բողոքները այն մասին, որ Նոայի ֆուտբոլիստները շատ են ժամանակ ձգում, հարված հերվից, սա առաջին հարվածի փորձն էր, մոռանանք սա, ֆուտբոլիստները հսկելու են մրցակցին ստվերի պես, իսկ ԱԵԿ-ի խաղացողները, Նոայի ֆուտբոլիստները, դա շատ լավ է, Վիրջիլ Պինսոնն էր, Սանգարե, լավ ներփոխանցումը, բայց գնդակը դուրս է անցնում դաշտի սահմաններից, երևաց, որ Պինսոնը չի հասնի, ուժեղ հարվածով կարող էր գնդակն ուղարկել առաջ, բայց նա խնդրեց խաղարկել, եւ այս գրոից հետո կշարունակենք, Պինսոն, ոչ, կորցրեցին գնդակը, բաց է, որովհետեւ այս խաղի հետ գրեթե զուգահեռ Երևանի Փյունիկն է հաղթում Օրդաբասին 1-0 հաշվով, հարված դարպասին, եւ կարող էր այստեղ Նոան մեծացնել իր գոլերի առավելությունը, ԱԵԿ-ի Նոան շատ լուրջ առավելություն ունի, վտանգավոր է, ուր է հարվածը, Գոնսալո Գրեգորիո, ախր գիտես հարվածել, Գրեգը վնասվածք է ստացել, մարզաշապիկին այդպես է գրված, հետևեց փոխանցում, գլխովին ձախողվեց ԱԵԿ-ի պաշտպանությունը, բայց Գրեգորյան շատ-շատ երկար մտածեց, շատ-շատ, իսկ այստեղ բարեկամներ, ես կասեի, տեսեք, մի դժբախտություն տեղի չի ունենա, հետևում է փոխանցում, ստուգանային հրապարակ, Գանային հրապարակ է հասնում գնդակը, Չանչարևիչը փորձանքից հեռու, նետում է գնդակը, եւս մեկ փոխանցում Տուգանային հրապարակ, Չանչարևիչն այս անգամ տեղում էր, շատ հատկանշական էր, Հայաստանը սիրում է Հունաստանը, այսպիսի միասնական պաստառ, հայ-հունական եղբայրություն տակը, եւս մեկ տեքստ վերցանեցինք եւ չի հետեւում ինչպես է մրցակիցը գրոներ կազմակերպում, այլ սպասում է իր շանսին, Պինսոն, հաճախակիորեն անհիմն տեղն ընկնել Նոայի ֆուտբոլիստները, դա որովհետեւ ոչ մի կերպ չի գնահատի,
Ին ցուբերն է սա, ցուբերը փոխանցում է ռոտային արված Բիճիշն է դա Ստիվեն ցուբերն է եւ իհարկե Դամագոյի Վիդան բայց մեր պաշտպաններն էլ վատ չէ խաղում Չանչարևիչ, Չանչարևիչ եւ այստեղ ուր է արվածում օհ կրնկով է խաղում Պինսոն Գրոին է միանում Տորիանսոնը Իսլանդացի ֆուտբոլիստը գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ Սուբեր Մնացին գնդակով ԱԵԿ-ի ֆուտբոլիստները արված դարպասածողն է փրկում Նոային եւ արագ հակագրոհին հարավորություն են իմաստանում մեր ակումբի ֆուտբոլիստները եւ տեսեք ինչպես են դուրս գալիս պաշտպանությունից Ռուի Մոտայի ֆուտբոլիստները Պինսոն Նացին գնդակով Նոայի տղաները գրոհը իհարկե չզարգացավ այնպես ինչպես կցանկանանք։ Կլինեն տեսեմունը տեսնում եք Տորանիսոն իրացնում է անկյունայինը։ Փոխանցում։ Հերար հարված։ Նորից Նոայի ֆուտբոլիստները գերազանց են խաղում։ Փոխանցում առաջ։ Պինսոն։ Ուշացնում է Պինսոնը այսօր միանշանակ կիմանա ինչ է հայկական ֆուտբոլը ներխուժում է Տուգանային հրապարակ եւ ինչպիսի դրվագ է ոչ շատ հեռու ուր են հենակետային կիսապաշտպանները փոխանցում ցուբեր եւ տեսեք ինչպես է եւ նորից ուղիղ տեղը նոան փրկվեց հետեւում է փոխանցում Տուգանային հրապարակ Չանչարևիչը ընկնում է Չանչարևիչը նորից ոտքի է կանգնում Մեսայլիկ ընկնի ամենայն հավանականությամբ Բայց մնում են գնդակով ԱԵԿ-ի ֆուտբոլիստները։ Հետևում է ֆուտբոլիստները, հենց Էրիկ Լամելանը գնդակով իր կախարդական ցախ ոտքով գնդակն ուղարկում է առաջ Գաշինովիչ։ Մնում են գնդակով ԱԵԿ-ի ֆուտբոլիստները Ռուի Մոտան գլխավորում է ողանում առաջին խաղակեսի վերջնամասում նրա անմիջական գործողությունների արդյունքում ԱԵԿ-ը կարող էր բացել հանդիպան հաշիվը, բայց գնդակը հետ մղվեց հորիզոնական դարպասածողից։ Վտանգավոր է Մանվելյան, փոխանցում Տուգանային հրապարակ, այնտեղ միանգամից երկու ֆուտբոլիստ ընկավ։ Եվս մեկ փոփ պաշտպանությունից մնում է հիմա ճիշտ փոխանցում կատարել, չստացվեց։ Ուժեղ էր, չափից դուրս ուժեղ էր այս փոխանցումը, մի փոքր նուրբ լիներ, գցին առաջ, բայց ամեն ինչ լավ է։ Մանվելյան Պինսոնը գնդակով է Պինսոն փոխանցում է Տուգանային հրապարակ եւ չի ասում գնդակը եւ բնականաբար Տուգանային հետեւում է փոխանցում հայտարարված են Նոայի պայստայինների նստարանին վտանգավորը շատ մանր են խաղում Նոայի ֆուտբոլիստները մնում են գնդակով Այի խաղացողները հետևում է փոխանցում Տորանինսոն Մնացին գնդակով Նոայի խաղացողները եւ սա հրաշալի հնարավորություն է հրաշալի աջ եզրում ազատ է Նելդեր Ֆերեյրան փոխանցում Մանվելյան հարված եւ գնդակը չի հայտնվում դարպասում Հիմա կարելի էր վերջակետ դնել ամեն ինչին Այո, այս կրկնապատկերը ցույց չտալու հնարավորություն արդեն չունեին։ Նույն գործընկերները դարպասածողին դիպավ գնդակը նույնիսկ։ Արժանիորեն ստացավ դեղին քարտ, առաջին կեսում դեռը վսկար։ Մեր երկրպագուներն են հասել են Հունաստան։ Լամելա հիմա ձախի տակ է, գնդակը պետք է անհանգստանալ, պետք է մտահոգվել, հետևում է փոխանցում Տուգանային հրապարակ Չանչարևիչն այստեղ է։ Մնում է գնդակով Տորարինսոնը գնդակն ուղարկեց առաջ Այասը ներխուժում է Տուգանային հրապարակ եւ Ավանեսյանը մեծ մասը անցկացրել է հայրենիքում 20 րոպե մեզ մնում 20 րոպե դեղին քարտ Արտյոմ Ավանեսյանն է զգուշացվում դիմակայության հաշիվն է
Իսկ ինչու է զգուշացվում Արտյոմ Ավանեսյանն այս դրվագում, մնում եք զարմացած։ Սմրցավարը պետք է շարունակել և մեծ ուժերով է արդեն գրողում ԱԵԿ-ը հարված Չանչարևիչ։ Թմ կրած ֆուտբոլիստը Սանգարայի փոխարեն վտանգավոր է արված Չանչարևիչ, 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 այ քեզ հրաշք, դա ուղղակի անհավանական է, հրաշալի է, փոխանցում տուգանային հրապարակ, արված և դամագոյ Վիդան, թիմակիցներին ասում է մի եկեք այստեղ, միևնույն է նրանք վտանգավոր չեն խաղարկելու, բայց արի ուտես, որ Մելան խաղային տոնուսից զրկված է, Ցուբեր, Ցուբեր, արված, և եթե սա է ձեր արվածը, այն ինչ տեղի ունեցավ, վտանգավոր է, հիմա Լամելա արված, վտանգավոր էր, ինչ էր Նոան, որտեղից եկավ, ոնց մեզ հաղթեց, լավ չեք ուսումնասիրել հայկական ֆուտբոլը, տիկնեք և պարոնեք, գրում է ԱԵԿ-ը, փոխանցում և գոլ, ահա և գոլ, ես ասում էի, ընդամենը մի պա թուլացրինք զգոնությունը և գնդակ այտնվեց դարպասում, Ֆերնանդեսի կատարած փոխանցումից հետո, այո, Ցուբերը գոլը խփեց, այս կրկնապատ կերնել, ինքնագոլ եղավ, ինքնագոլ, Ցուբերը չէր դա, բայց կանի դեռ չկա, մենք ավելի լավ է այսպես նայենք Շրոդերի դեմքին, որտև ինձ էլ է անկեղծ հետաքրքիր ինչ է տեղի ունեցել, հաշվացը, գոլը դարպասի գրավումը կա, փոխանցում և պին, գնդակն ուղարկում է առաջ, դամագոյ Վիդան, բնականաբար այստեղ է, Լամելա, Լամելա, հեռացնել է պետ գնդակը, ոչ այսպես, ավելի ուժեղ է պետք լինել հիմա, 7-րդ րոպեն է ընթանում, փոխանցում և ինչպես է փրկվում Նոան հիմա, և Կալենսը վտանգավոր խաղ, այստեղ չկա, արված, արված, չկա ձերքով խաղ, կոյտա և հեռացված է գնդակը, գնում են առաջ հիմա Նոայի խաղացողները, այստեղ կանոնների խախտում, դեղին քարտ կլինի, Ռոտան զգուշացվում է, գրավել է Ռոման Վայնդեֆելլերի դարպասը, ինչու ոչ, հետևում է փոխանցում տուգանային հրապարակ, Չանչարևիչն այստեղ է, վերջին պահը, վերջինը, պետք է դիմանալ, փոխանցում տուգանային հրապարակ, ուր է գնդակը, չկա այստեղ ոչ մի խախտում, ոչ մի խախտում չկա, 16-րդ րոպեն է ընթացքի մեջ, հեռացված է գնդակը, երբ է սուլելու Շրոդերը, հուշել է պետ, գուցե մոռացել է, եվս մեկ փոխանցում տուգանային հրապարակ, Ցուբեր, և հեռացված է գնդակը, այստեղ կար խաղից դուրս վիճակ, կարող ենք շնչել, շատ լարված հանդիպում դիտեցինք, վերջ, վերջ բարեկամներ, ավարտված է հանդիպումը, Նոան պարտվում է մրցակցի արկի տակ 0-1 հաշվով, բայց երկու խաղի արդյունքում 3-2 հաշվով կարողանում է առավելության հասնել հունական ԱԵԿ-ի նկատմամբ, սա պատմություն է, Նոան դառնում է հայկական երկրորդ ակումբը, որը դուրս է գալիս կոնֆերենցիաների լիգայի որակավորման եզրափակիչ փուլ, ահա այս դարպասապայի շնորհիվ, այս մարդու շնորհիվ, Օգնեն Չանչարևիչ, շնորհակալ ենք բոլորից, շնորհակալ ենք հատկապես քեզ, Օգնեն, այս հրաշալի հաղթանակի համար, այս ռեպորտաժը ավարտում ենք հաղթական նոտայով, թեպետ պարտվեցինք այս խաղում, բայց դիմակայությունում Նոան հաղթեց, շնորհակալություն եմ հայտնում բոլորին ուշադրության համար, շնորհակալություն եմ հայտնում գործընկերներիս կատարած աշխատանքի համար, Շանթ հեռուստաընկերության եթերում էր ԱԵԿ Նոա հանդիպումը, ձեզ հետ էր մարզական մեկնաբար Ռոբերտ Գասպարյանը, շարունակեք երազել ու հավատալ հայկական ֆուտբոլի հաղթանակին, ցտեսություն։